Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակին շաբաթական ելույթը։ Լույսը դեսերվեց Նամինը շաբաթաթերթին 43-րդ համարը։ Արևմտյան Հայաստանի զավակները մեծրով մաշտոց։ Մագին մեջ ներգրավված են Արցախի բրի դեղահանված 30,000 զավակներու իրավունքներու ապահովման համար իրականացվող քայլերը։ Ցեղասպանության տների միջազգային ինտերակցիոն բանաձևը ընդունել Արցախի Հանրապետության վերապերյալ։ Երուսաղեմին հայկական լուսանկարչությունը 17-րդ, 19-րդ և 20-րդ հարերում էր ցուցահանդես Հունգարիայում մեջ։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանը։ 07 սեպտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակ Արմեն Հյուսիսակյանի ելույթը, անդրադարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարգոսյանի ելույթին։ Տիկին նախագահը խոսած ամառային համասարանի նշանակության և կարևորության մասին, նաև անդրադարձ է կատարած Անահիտ Դիցուհին նվիրված քիդաժողովին։ Խոսնակի ելույթի մեջ նշեց նախագահ Արմեն Աբրահամյանի ելույթը, որի մեջ պարոն նախագահը խոսած երկու ամենախաձեռնած և պատրաստած խորհրդին մասին, արվեստի, մշակույթի և ժառանգության վերաբերյալ, որը կհաստատվի Տիկին նախագահային ստորագրությամբ։ Պարոն նախագահը հայտնած է նաև, որ Կոմիտաս վարդապետին անվան շքանշանը պատրաստ է, անկշնորվի անոնց, ովքեր աչքի են ընկել իրենց ստեղծագործական մշակութային գործունեությամբ Արևմտյան Հայաստանի Հանրապետության գործին մեջ և առաջին շքանշանը հետմահու կպարգևատրվի Սամվել Կարապետյան։ Պարոն նախագահը անդարձ է նկատառած նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության 3 քարժեքավոր զինվորական Պողոսնուպար և Կոմիտաս վարդապետ շքանշաններուն։ Վերստնամնը շաբաթաթերթին 43-րդ համարը վերջերս լույսի դեսեր ներկայացնելով շարքում ուշագրավ նյութեր և պատմական անդրադարձներ, նոր համար ընթերցողները կռնան ծանոթանալ տարբեր թեմաներով, որոնք ունի մեծ կարևորություն ինչպես անցյալի, հանանգալ ներկայացուցիչներու և սարքացումներու համար։ Դրության արձագանքներ 1015 թվական անելի շողությունը Կատրին Փոսենյանին աչքերով, հոդվածի մեջ ներկայացված է 1015 թվական ողբեգական իրադարձություններու և Ադոնց վրա տևական լռության արձագանքները։ Կատրին Փոսենյանի վերլուծությունները ընթերցողին կդառնային թեպի պատմական շողության խորքերը, անելի սխալներն ու Ադոնց ազդեցությունը ներկային վրա։ Հոդվածի նշանակությունը կնկատառվեց մեթևին գայքը։ Մեսրոպը մենք պարտական ենք հայոց լեզվի և քրականության պահպանման համար, չլարանոր գործը հայությունը կուծանար պարսկահասորական միջավայրի մեջ և կունենար արևելքին բազմ ժողովուրդներու մեզ Սեն Մարտեն։ Մեսրոպ մաշտոց հայոց այբուբենի ներկայիս տարբերակին ստեղծողն է, մաշտոցի մասին տեղեկությունները գերագշր մասը կուգա հայ միջնադարյան պատմիչ հայոց առաջին մատենագիր Կորյոնի Վարք մաշտոցին Երգեն։ Մեսրոպ ծնած է տարուն հացեկած գյուղը և դարձած պալատական ծառայի օղարկունին քրագիր։ Մաշտոցի գործնության ընթացքը սկսելով հայերենին համար սեփական քրային համագարքին անհրաժեշտությունը հայոց կաթողիկոս Սահակ Պարթևին և Վրաշաբու արքային աջակցությամբ ձեռնամուխ եղավ հայոց այբուբենին ստեղծմանը։ Թեևս ժողովրդական լեգենդի Մաշտոցի այբուբենի ներկայիս տարբերակով հղացավ աստվածային տեսիլքի մեջ հայտնի է, որ նախքանին հայտարար հորինելը աներկա ճանապարհորդած է ֆետազոտած է բազմաթիվ լեզուներ։ Հոդված նշանակությունը կրնակարդարվեց մեթևին գայքը։ ՄԱԿ-ի երեխաների իրավունքներու կոմիտեի 97-րդ ընթացաշրջանի ընթացքը տեղի ունեցել երեխային իրավունքներու մասին ՄԱԿ-ին կոնվենցիայի թրույթներու իրականացումի վերաբերյալ Արևելյան Հայաստանի 5-րդ և 6-րդ համատեղ պարբերական զեկույցին քննարկումը։ Պատվիրակության կազմի մեջ են Արևելյան Հայաստանի արտաքին գործոց, արտադրության, աշխաբահության, ներքին գործոց, աշխատանքի և սոցիալական հարցերու և կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարություններու ներկայացուցիչները։ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը կխաղավորեր Արևելյան Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերու նախարարին տեղակալ Զաթևիկ Ստեփանյան։ Հայաստանի պատվիրակությունը պատասխանած ավելի քան 70 հարցաթրման հանգամանալիս ներկայացնելով տարբեր ոլորտներու մեջ երեխաներու իրավունքներու համատեքստ մեջ իրականացված քայլերը։ Հատուկ ընդգծված է, որ երեխաներու առավել խոցելու խումբերի իրավունքներու պաշտպանության ապահովման անհրաժեշտություն կա։ Պատվիրակության անդամները ներկայացած են Արցախի բռնի դեղահանված 30,000 երեխաներու իրավունքներու ապահովման նպատակով կրթության, առողջապահության, սոցիալական ապահովության ոլորտներու մեջ իրականացվող քայլերը։ 2024 թվական 02 սեպտեմբեր ցեղասպանագետներու միջազգային ինտերակցիությունը, որը անդամ է նաև հայերու դեմ իրականացված ցեղասպանության թանգային ինստիտուտը, ընդունեց բանաձև Արցախին վերաբերյալ։ Հայերեն ոչ պաշտոնական թարգմանություն հասանելի է թանգանին գայքին մեջ։
Փանաձևը կճանաչնա հետևյալը. Արցախի նախագահապնակիչների սպանությունները բռնությունները Արցախի ղեկավարներուն գալանավորում են 2023 թվականի սեպտեմբերին 120,000 հայերուն վտարումը փակումի տարածող հայկական ատելության խոսքը հեկական մշակութային ցորանկության ոչնչացումը։ Փանաձևը գոչ կնե փակվի ազատիլ հայ ռազմակերիներուն կադայել մակին արդարադատության միջազգային թաթանի որոշումները, գախիլ հայրենի իրավունքներու հետագա խախտումները, պաշտպանել հայկական մշակութային ժառանգությունը Արցախին մեջ։ Միջազգային հանրությանը գոչ կարվի պաշտպանել Արցախին հայրենի ինքնորոշման իրավունքը, իրաշխավորել հայերուն վերադարձը եւ ճանչնալ հայրենի թեմ գործած հանցագործությունները։ Բուդապեշտի պազմանի Պետր Գաթոլիկ համասանի հայ գիտական բաժինը Հունգարիայի Գեղարվեստին համասանին հետ համագործակցությամբ 2024 թվական 20 սեպտեմբերին 08 օկտեմբեր կգազմագերպեր Երուսաղեմին հայկական լուսանկարչության նվիրված ցուցահանդես եւ գիտաժողով։ Ասմասին գայտնի օրեր.eu կայքը։ Հունգարիայի Գեղարվեստի համասանի աուլա սրահի մեջ կանալիք հայացք դեպի հավերժություն Երուսաղեմին հայկական լուսանկարչությունը 19-րդ եւ 20-րդ դարերում ցածրություն է ներգրավել սրբության գաղափարը բնականերով, քաղաքային միջավայրին բադիարքաներով, դիմանկարներով եւ աշխարհի կյանքը պատկերող լուսանկարներով միջոցով, ասպիսով միավորելով հոգեւորն ու աշխարհիկը։ Ցուցահանդեսին համադրող Ցիան Ախազարյան, ով բազմ Պեդեր համասանի հայ գիտական բաժնին ասպիրանտուրային ուսանող է, նշած է, որ այս միջոցառումը ոչ միայն հինալի հնարավորություն է Երուսաղեմին հայկական արվեստը ներգրավելու եվրոպային կարևոր մայրաքաղաքների մեկին մեջ, այլ նաև նշանակալից քայլ հայ-հունգարական փոխհմբռման եւ համագործակցության զարգացման գործին մեջ։ Ցուցադրվող լուսանկարները ցերք են բերված հայ ու դեմիրականացված ցեղասպանության թանկարան ինստիտուտին Projects Save Photograph Archive-ի արխիվեն Փարիզին, Հայաստանի Բարեգործական Համայնությանն ու Պարյան Քրադանին, Washington Library of Congress-ի Կալուստ Գուլբենկյանի հիմնարկության արխիվներեն։ Արևմտյան Հայաստանի հերոստականը հավատարմնալով իր հարակելության եւ նվիրված լալով հերոսալի դողին կշարունակեր անխափ անաշխատանքը նորարարական մոտեցումներով։ Մենք չենք սպառել ինքնակով ազդով, այլ կներգրավում կարևոր լուրեր Արևմտյան Հայաստանի բազմության ներկայան ապակային մասին հանդարանալով նաեւ հայ ազգին հուզող հիմնախնդիրներուն։ Արևմտյան Հայաստանի հերոստականը արձանագրած է իր կարևորագույն ցերկվումները մեկը՝ թողարկելով վերստրամենը շաբաթաթերթը, որն ուղղված է մեր պատմության մշակույթի եւ ինքնության պահպանմանը և հանրահռչակմանը։ Մեր ռուստականի թափանցիկ օրենք ներգրավեցնա Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին Կառավարության ազգային ժողովի և մյուս պետական կառույցներուն կորձունեությունը, դարձնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, զարգացությունը մեծ հերանավորություն կուտան, որ փարցուկները նվաճել մեր ուժը միասնականության մեջ է, և համատեղ ճանկերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և բարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք, միասին։ Այսօրվան համար այսքանը։ Մաթսեք, բարյապ։